քո Արսենի մեջ ինչ որ բան կա։ Ես գիտեի Արսենը Մերիին է հավանում։ Ճիշտ էլ գիտեիր։ Արսենը Մերիին է հավանում։ Ինձ փող է պետք։ Մոտից գումարը կարողա չերիքի դրա համար բերել եմ որ ես ծախել։ Սերոփի շխասս տարիքի մեջ սրանք են։ Սրանց իրանց հարազատներն են մահ գալիս։ Մեկին մի ամիս, մեկին մի տարի, մեկին 10 խառնի։ Երևի խանգարեցի, հա՞։ Չէ, չխանգարեցի, բայց եթե քեզ ասել եմ որ գալու կարիք չկար, կարող ես չգալ։ Մերինք չի գալու։ Արսեն, դու ի՞նչ գիտես, որ չի գալու։